Անկյուն գումարած 3 հեռուստաընկերության եթերում լուրերի հունիսի 19-ի թողարկումն է բարի 3-ը։ Հայաստանի պաշտպանության նախարարությունը տեղեկացնում է, որ հունիսի 19-ին ժամը 13:25-ին Ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները տարբեր դրամաչափի երաձգային զենքերից կրակեն բացել երասխում օտարերկրյա ներդրումների միջոցով կառուցվող մետալուրգիական գործարանի ուղղությամբ։ Ալավերդիում շաբաթ օրն արտակարգ իրավիճակեր ստեղծվել Սանահին Սարահար, Սանահին Եվակներ գյուղերի բնակիչների եւ Սանահինի վանական համալիր այցելած զբոսաշրջիկների վերոնշյալ թաղամասերի առևտրային օբյեկտներին ապրանքներ մատակարարող վարորդների համար։ Սարահար տանող ճանապարհի շինարարությամբ պայմանավորված 5 ժամով արգելվել էր երթևեկությունը նշված ուղություններով։ Ոչ մի արտառոց բան չկա, որ ճանապարհը փակվել էր, անգամ եթե հայտարարված 4 ժամի փոխարեն 5 ժամով է փակվել, սակայն արտառոցն այն է, որ այդ մասին պատշաճ իրազեկում չի իրականացվել, ինչի հետևանքով անիրազեկ մարդիկ անակնկալի են եկել եւ արգելափակվել ճանապարհի երկու կողմերում։ Հատկապես բարդ իրավիճակ էր ստեղծվել քաղաքի ներքևի հատվածում, իսկ ավտոմեքենաներում հիվանդանոցներից վերադարձող հիվանդներ, սոված երեխաներ եւ այլն, անգամ արգելափակված էր շտապ օգնության մեքենան։ Ճանապարհը փակվելու վերաբերյալ մեզ հանդիպած միակ հայտարարությունը եղել է Ալավերդու համայնքապետարանի Facebook-յան էջում, որը տեղադրվել է ճանապարհի փակման նախորեին։ Նման դեպքերում պատկան մարմինները գոնե 3 օր առաջ պետք է տարբեր հարթակների ու հանրապետական լրատվամիջոցների միջոցով իրազեկեին մարդկանց, հատկապես որ զբոսաշրջային սեզոն է, իսկ 29-ը տուրիստական ամենամեծ ուղություններից մեկն է։ Շաբաթ օրը մի խումբ դպրոցականներ այցելել են 29-ի վանական համալիր ու այնտեղ մնացել, քանի որ ճանապարհը փակվել է։ Բացելուց հետո էլ արդեն վերադարձել են տուն, հետաձգելով մյուս ուղությունները։ Եվ մի բան էլ, շաբաթ օրվա այս արտակարգ իրավիճակը հուշում է, որ անհրաժեշտ է վերականգնել Էնգելս Սանահին կամ Էնգելս Ակներ հին ճանապարհներն, այնպես որ հնարավոր լինի մեքենաների երթևեկությունը։ Սա ամտանգային խնդիր է, եւ բնական աղետների դեպքում մոտ 8000 բնակիչ կկտրվի արտաքին աշխարհից, իսկ որ նորակառույց ճանապարհում տարիներ շարունակ փլուզումներ կլինեն, դա անխուսափելի է։ Ալավերդի համայնքի ղեկավար Արգադիթ Համազյանը եղել է Աքորիում շրջել այն փողոցներում, որտեղ նախատեսվում է ասֆալտապատման աշխատանքներ իրականացնել։ Նաև ցանոթացել է վերջերս գյուղում իրականացված հեղեղատարների մաքրման, ոռոգման համակարգի բարելավման նպատակով կատարված աշխատանքներին։ Արգադիթ Համազյանը եղել է նաև մանկապարտեզում, որտեղ քննարկվել է երեխաների առօրյային եւ մանկավարժամեթոդական աշխատանքներին վերաբերող հարցեր։ Շրջայցը կատարել նաև Աքորու երաժշտական դպրոցում, բժշկական ամբուլատորիայում Աքորու մշակույթի տանը։ Համայնքի ղեկավարը նաև բնակիչներին է հանդիպել։ Հագվիում խմելու ջրի ցանցն են օրոքվում, բայց բնակիչները դժգոհություն ունեն, որ դեպի գյուղից հացրադիր թաղամաս տանող շուրջ 300 մետր նոր խողովակները նախկինի համեմատ ավելի նեղ են։ Ասում են, հատկապես ամռանը ջուրը քչություն է անելու։ Մանանա Վարոսյանն է պատմում։ Հագվիում իրականացվում է խմելու ջրի ներքին ցանցի նորոգում։ 1 կիլոմետր երկարությամբ հատվածում տեղ-տեղ դեռ քանդման աշխատանքներ են իրականացվում, սակայն աշխատանքների ավելի մեծ մասն ավարտված է։ Մնում է տեղադրել դիտահորերն ու բարեկարգել շրջակայքը։ Դիտահորերը կտեղադրվեն ճանապարհի սահմանազատման գոտում, որը ըստ երևույթին կհեշտացնի նաև ջրաչափերի ստուգաչափման աշխատանքը, ասում է Veolia Ջուր ընկերության այս տեղամասի աշխատակիցը։ Ըստ մեր օրենքներ պետք է լինի սահմանազատանքը, այսինքն մարդու հողամասից պետք է դուրս լինի դիտահորը, ջրաչափը դրած լինի դեռ, որ հսկի չգործնա ոչ նա դռանը, ոչ նա։ Այն, որ մաշված ու քայքայված ջրի ներքին ցանցը փոխվում է, դա գովելի է, ասում են բնակիչները, բայց ինչու են այնպես անում, որ տարիներով հաշտ ու խաղաղ ապրող հարևան բարեկամները այսուհետ վիճելու առիթ ունենան, ասում են Հագվիում։ Բանն այն է, որ դեպի գյուղ ցածրադիր թաղամաս տանող շուրջ 300 մետր նոր խողովակները նախկինի համեմատ զգալի նեղ տրամաչափ ունեն։ Գյուղացիները մտահոգություն ունեն, հատկապես ամռանը ջուրը քչություն է անելու։ Խնդիրը մենակ էնա, որ բարակա կարողա չհերիքի։ Ներքևի տները որ ջուրը բացեն, կարողա վերևի տներում ջուրը չգնա։ Հիմա ես դի ներքևը գնա, ես վերի տանը չգնա։ Ջուրը եթե բարակ էլ ավելի մաքուր կլի, բայց այդ ջրի բնակիչների մի մասն էլ դժգոհում է նոր ջրաչափերի տեղադրման վայրից, ինչու՞ չէ նաև որոշակի չափով ծախսեր են արել, նոր խողովակ գնել, իսկ թե ջուրն էլ սակավ լինի, նախքին ոչ մաքուր ջրագծին երանի կտանք, ասում են։ Այս ջրաչափի տեղերը կարեն տանեն գեղի ներքի ծերը, ոչ թե վերել ենք այս տեղը, մի 150 մետր է մեր տունը հեռու։ Այս նույն բաները խոսքի 4 հոգու փայն ստիա դրած, այդ 4 հոգու փայները կտանեն գեղի ներքևը գտնեին։ Դա դες ի՞նչ հատալու որ ընդեղ դնեին։ Ոնց ի՞նչ հատալու։ Այս որ ստի 150 մետր շլանգ եմ առել, այդ նույն մագիստրալը գերթերն դիել, այդքան շլանգը ես չէի ծախսի։ Ջրաչափը դրվելու այն կողմին, այս կողմում այլել, հիմա չգիտեմ ինչի տարել են դրել ընդի,
Ես ճանապարհի ամենանեղ հատվածն ասա։ Չգիտեմ, ինչի տարել են, դրել են դի։ Մեզ մեքենաները ցեխորերին կարող անգնի մեր բաղչեն ավտոն։ Մեզով բան տեղ տնում։ Իրանք ոնց ուզում են, նենց էլ անում են, աղջիկ ջան։ Էս սարկած էր, էս ինչ արին։ Վեոլիա ջուր ընկերության աշխատակիցը շտապում է բնակիչներին վստահեցնել, որ այնուամենայնիվ ջրի պակաս չի լինելու թաղամասում։ Մենք հիմա կսնցացում, եթե ոչ լա էս շլանգը, ուրեմն էս խողովակով, ուրեմն կբավարարի, ընդեղ ընդհանրը 8 բաժանորդ չէ, ուրեմն կբավարարի, եթե ընդեղ ինը մեծաս, ընդեղ ինը փոքրա։ Ինչպես ասում են, մի ձեռքը լավ է, երկու ձեռքը գերազանց, հենց այս կարգախոսով հակվեցիները օգնում են աշխատակիցներին, որպեսի թաղամասում տիրող շինարարական խառնաշփոթը արագ վերջանա, քանի որ աշխատանքներով պայմանավորված անգամ ոտքով տեղաշարժվելը մեծ փորձություն է ու կոտրվածքներ ստանալու վտանգ, հատկապես երեխաների համար։ Ժամանակի խնդիր կա, որ շուտ չի փակվում անձրևներա ցեխը, երեխեքը քննությունների են, սմարթ են գնում։ Յուրաքանչյուր ընտանիքն է կենթանիներ ունի, ասենք ճանապարհն արդեն խանգարում է, կողքից արդեն խոթարքներ այնտեղ չենք կարող անցկացնենք, ճանապարհով էլ նույնիսկ չի լինում անցկացնելը։ Հավելենք նաև, որ գյուղամեջից դպրոց ճանապարհահատվածում նախատեսվում է ասֆալտապատում, իսկ դպրոցից դեպի Կալերի թաղտանող ճանապարհը ենթադրվում է, որ էլ ավելի վատ վիճակում կհայտնվի, քան նախկինում էր։ Փորված մեծ փոսերը կծածկվեն միայն հողի շերտով։ Ծրագրի վերաբերյալ մանրամասների ու բնակիչների մտահոգությունների մասին խոսելու նպատակով փորձեցին կապ հաստատել գյուղի նորանշանակ վարչական ղեկավարի հետ, սակայն վերջինս ակնհայտ խուսափողական վերաբերմունք ցուցաբերեց և չցանկացավ պատասխանել շինաշխատանքների հետ կապված որևէ հարցի։ Մանանա Վարոսյան, Դավիթ Թամազյան, Լուրերան, Գյումրու Մարաց 3 հեռուստաընկերություն։ Շարունակում ենք թողարկումը մարզային լուրեր։ 2021 թվականին Եվրոպական Միության կանաչ գյուղատնտեսության նախաձեռնությունը Հայաստանում նախագծի ՄԱԿ-ի զարգացման ծրագրի բաղադրիչով Լոռու մարզի հիմք գյուղական տնտեսությանը տրամադրվել է բլանշ ցեղատեսակի շուրջ 60 ոչխարներ։ Կենթանիների թիվն արդեն ավելացել են, ֆերմերները գոհ են։ Ֆրանսիական տեսակի ոչխարները կերի նկատմամբ պահանջ կոչ չեն, ունեն բարձր մսատվություն, որը հավաքում են կարճ ժամանակում։ Մսից ոչխարի մսին հատուկ հոտ չի գալիս, խնամքի տարբերությունը չի տարբերվում Հայաստանում խնամվող սովորական ոչխարատեսակներից։ Վանաձորի Բակունցի անվան ՏՎ 7 հիմնական դպրոցում տեղի ունեցել Լոռու մարզի դպրոցականների առարկայական օլիմպիադաների հանրապետական փուլի մրցանակակիրների և նրանց ուսուցիչների պարգևատրման արարողությունը։ Լոռու մարզպետի աշխատակազմի կրթության, մշակույթի և սպորտի վարչության պետ Արամ Գրիգորյանը ողջունելով ներկաներին նշել է, որ 2023 թվականին դպրոցականների առարկայական օլիմպիադաների առաջին դպրոցական փուլին Լոռու մարզից մասնակցել է մոտ 10,000 սովորող, իսկ երկրորդ տարածքային փուլին 1,274 սովորող։ Առարկայական օլիմպիադաների երրորդ մարզային փուլն իրականացվել է 16 առարկաներից, որին մասնակցել է 576 աշակերտ։ Մարզի կրթության ոլորտի պատասխանատուի խոսքով մարզային փուլի արդյունքում 156 աշակերտ իրավունք է ստացել մասնակցելու օլիմպիադայի հանրապետական փուլին։ Համբակյուղում շաքարային դիաբետ ունեցող երեխաների համար բացվել է ամառային ճամբար, որը կնպաստի, որպեսզի երեխաները գիտակցված և ինքնուրույն հաղթահարեն հիվանդությունը։ Ճամբարը կհյուրընկալի 7-ից 15 տարեկան երեխաներին, որտեղ ճամբարականները լինելու են մանկաբույժի, մանկական էնդոկրինոլոգի և հոգեբանի հսկողության ներքո։ Այն գործելու է ամռան 3 ամիսների ընթացքում 14 օրը 1 հյուրընկալելով 25-ից 30 երեխայի։ Այստեղ երեխաները սովորելու են ներդաշնակ ապրել շաքարախտ հիվանդության հետ, սովորելու են շաքարախտով ապրելու բոլոր նրբությունները, որպեսզի կարողանան ինքնուրույն լինել։ Իմ գործընկեր Մերի Գոլորյանը եղել է Տավուշի մարզի Լուսաձոր գյուղում, որը մարզկենտրոնից ընդամենը 4 կիլոմետր է հեռու։ Գյուղը մոտ 600 բնակիչ ունի, տեղացիների արտադրանքի սպառման շուկան մոտ է, իրենք էլ աշխատասեր մարդիկ են։ Իրար նայող գյուղերի Լուսաձորի ու Խաշթարակի բաժանարար Աղստևն այս տարի անսովոր աղմկոտ է։ Տևական անձրևները գետի վարարման ու ջերմոցների ուշ բացման պատճառ են դարձել։ Այսքան ուշացրել են։ Բալա։ Պետք է արդեն լրիվ եկած, արդեն փաթաթված էր եղել, բայց բարկուտի խաթեր, այսքան ուշացրել ենք, բայց արդեն սենց էլ ապճանում։ Դրա համար արդեն ուզած-չուզած պետքա մեր գործը մենք անենք, էլի արդեն անցակենը, պետք արդեն ես շուկա տանեի վարունգը, բայց չէ, չկարողացանք հասցնենք, էլի ամեն օր անձրև էր, չէր ստացվում։ Իջևանի շուկայի Ջոկովի բանջարեղենի մատակարարը Նազարյաններն են։
Ծանր 90-ականներին ամուսինները սարվորել դարձան, հաց թուխու խոպանչի էլ, բայց իրենցը հողում գտան։ Անասուն պահել եմ, ցավը տանեմ, 10 տարի սարեմ քացել, բայց անարդյունք է։ Անասունը պետք է շատ պահես, պետք է տանը մեծ ունենաս, պետք է տան անողը ունենաս էլի, բայց իմ հողը այնքան շատ է, որ անասունից շատ օգուտ եմ անում, անասուն ինչի համար պահեմ։ Էտել եմ արել, հացել ենք թխել, ծաղ գիշեր հաց ենք թխել, առավոտ ջուկա ենք տարել, բայց սա ավելի արդյունավետ է էլի։ Տավուշյան համու հոտով պտղի ստացման հմտությունները Տիկին Ամալյան արագ յուրացրել, հասկացել է։ Պետք է իր հետ երեխու պես զբաղվես, խոսես, սիրես, որ ինքը քեզ արդյունք տա։ Նազարյան ամուսինները 3 երեխա են մեծացրել, ուսման տվել, ամուսնացրել արդեն 5 թոռ ունեն։ Ասպաստա շարունակելի լի։ Ես 2 հատ գազ անում, հանեմ տյուրը գցեմ, կտենաս երջանկությունն ինչա։ Լուսաձորցի Սիրառատ պապի երջանկությունն ու հոգսաշատորվա հանգստությունը թոռներն են, որ ապրում են պապենական հարկի տակ։ Դրսում բարեկեցիկ կյանքով ապրելու բոլոր շանսերը մերժած լուսաձորցին հայրենի գյուղից հեռանալու ծրագրեր չունի, ավելին արել է ամեն ինչ, որ գյուղում մնան նաև որդիները։ Իմ տղեն նայումնիկա, մի այդ տրիվովի տակ քացած, իմ տղեն նայումնիկա, պես ես էլ, համասվան պրծոցը, հո, պես ես էլ, Սամարայ աղջիկ, մեծ աղջիկ Սամարայ քաղաքացի է, պես ես էլ, ասֆալտի գործարան, եկա այնտեղ տեխնիկա ունեն, տղիս չեմ թողնի, ձեր Ռուսաստան։ Կարամ այսօր գործից անեմ, ղարգեմ քնան, այնտեղ տունը կա, դա չեմ կարքան, այնտեղ ապրեն, իրանք ըստ պահանջի։ Բայց հլավոր, մեր Հայաստանը մենք մեր հողի վրա ավելի պիտի աշխատենք։ Հողագործ այս ընտանիքի հայրենի գյուղում ապրելու ու արարելու մտքերը պղտորվում են ամեն անգամ, երբ առաջ է գալիս անկլավները զիջելու թեման։ Ազատամուտ Վրանսկին ես այդ միջև կայանավան այդ հատվածը, եթե տան, էլի ջևանց ինձ դյուրապրը։ Եթե քինաս այգեհովիտ, ես նորից եմ ասում, ազատամուտը կանցնես ու դեղ քանդվածները դեստենը, դա բարխուդարլումը։ Որի մասին խոսքակին, միջև կայան ազատամուտ ու կայանավան այդ արանքը, եթե տան թուրքին, դեր ջևացից յուրաբրը։ Որ հանկարծ մի օր դուրը թագեմս վեր ընդեղ դերմս այդ բանի ինչա։ Գորիսի գոր։ Մանենք մեր բռնում են։ Մի օր դուրը թագի մերքու կորփեն տարը, մի օր դուրը թագի տենամ ավտոմատ, մենք էլ հրաց տանակ էլ չունենք։ Դուրը մինը թագի տենամ թուրք ավտոմատ ծերին կանած, ինչ ասեմ։ Ասեմ եկեք մս կտորեց հետ։ Հենց տան բակում առաջին պատերազմին պայթած արկերն ու ստացած վնասվածքներն էլ գյուղը լքելու առիթ չդարձան, բայց հիմա ուրիշ է, հիմա հակառակորդն ավելի դաժան է ու հենց հիմա է պետք պահել այն, ինչ ձեռք է բերվել ու ինչ նամուր պահել Տավուշն, ասում է մեր զրուցակիցը։ Եթե ճշտով կցմես, այս անգլավնի վրա ասում ես, մեզանից նրանց կշտին ավելի շատ հող կա, քան թե նրանցից մեր։ Ժողովուրդ սրան են սվրել։ Են իրան ծերն է, մեր ծերն է։ Всё пацанк, или ինչ անգլավ։ Տալդիալ Ալիև Տալդիե թողերում ես, չէ, всё пацанք։ Էլ ինչին ենք քնում ստորագրում, դե Հայաստանը տանք բրսնակ, всё։ Ում ինչ քաղաքական դաշտում խռովություն է Նազարյանների հարկի տակ, հողի հետ աշխատանքը քիչ-քիչ հաջողակ բիզնեսի է վերածվում։ Իսկ Տիկին Ամալիայի գործարարունակությունները հետաքրքրում են անգամ դրսի հեղինակավոր լրատվականներին։ Թե ցույց ենք տալ, ասացի թե չէ ցավը տանեն։ 10 հոգի եկել են նկարել, մի ներածուց չեն տվել, սուտի յուրեսկյալ նկարել, մազերը սարկած չի, վերջը սանդրած չի, ասես թե ոչինչ, ես քեզ նենց հետաքրքիր դեմ ցույց տալ, ցույց տուց։ Մերի Կոլոլյան, Գևոր Քոչինյան, Տուրեր, Անգյուն Գումարած 3 հեռուստաընկերություն։ Եվ վերջում եղանակի մասին, հունիսի 21-ից 24-ն առանձին շրջաններում սպասվում է կարճատև անձրև և ամպրոպ, հունիսի 19-ից 24-ն առանձին վայրերում հնարավոր է նաև կարկուտ։ Վաղը ցերեկը օդի ջերմաստիճանը կնվազի 1-ից 3 աստիճանով, Լոռիում, Տավուշում, Սյունիքում և Արցախում 5-ից 7 աստիճանով։ Այսօրվա լրահոսն սպառված է, տաղավարում աշխատես Լուսինե Փարսադանյանը, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։